Ողջույն սիրելիներս, ողջունում եմ ձեզ ու սկսում եմ վլոգ։ Կուզենայի արևոտ, պայծառ օրով սկսվել, չնայած սկսել վլոգը, չնայած մեզ մոտ արդեն ժամը 1-ն է, ժամը 1-ին նոր սկսում եմ։ Բայց այսպիսի մռայլ ու տխուր եւ ցուրտ եղանակ է մեզ մոտ։ Ժողովուրդ ջան, այստեղ խոհանոցում ինչ եմ անում, ինձ թվում է իսկական եղանակը հարիսայի է։ Ես հավը մի փոքր նախապես եռացրել եմ, վրային այդ հանել եմ փրփուրը, նորից լավ լվացել եմ ու դրել եմ վրան ու ձավարը լցրել եմ։ Հիմա ցածր կրակով հեսա վրայի փրփուրը նորից հավաքվել է, այսի ձավարի փրփուրն է արդեն, հեսա էլ կհավաքեմ ու մարմանդ կրակով առանց խառնելու կեփեմ մոտ 4-5 ժամ։ Հետո ես հավը կհանեմ, արդեն որ շատ կեփվի ինքը, կհանեմ երևի մաս-մասերիկ ոսկորից կառանձնացնեմ, նորից այդպես կլցնեմ հարիսայի մեջ։ Լցրեցի, նորից կափարիչով կփակեմ ու կթողնեմ այսպես էլի կեփվի, չեմ խառնի առայժմ։ Տեսեք, տակը ընդհանրապես չի կպել։ Այստեղ արդեն գրեթե պատրաստ է, անընդմեջ խառնում եմ, որպեսզի մի փոքր մերվի, միանան իրար։ Ես աղը արդեն ավելացրել եմ։ Սիրելիներս, արդեն պատրաստ է մեր շատ համեղ հարիսան։ Սիրելիներս, տեսեք ինչքան առանց բլենդերով խփելու, ինչքան լավ ստացվեց այս։ Այսօր մենք փոքրիկ հյուր ունենք, որ ենք եկել, բարևի բոլորին։ Բարի։ Ուր ենք եկել, Լուսի։ Մերկադոնա։ Մերկադոնա ենք եկել, ճիշտ է։ Վերցրու դու որ ուզում ես։ Ահա։ Էլ ո՞րն ես ուզում։ Այն Լիլիան չկա, Լիլիայից էլ էր սիրում։ Հենա, հետևնա։ Ինքը բանն է, սպիտակն է ուզում, կարմիրը չի ուզում, դու որը ուզում է։ Ինքը իր ուզածը վերցրել է, լավ։ Ինչ ես նայում մտեղ, Լուս։ Ստուգում ես։ Ստուգում ես, ինչ կա, չկա։ Ինչն է պակաս։ Լուս, քո պատվերները լրիվ առանք։ Դե լավ էդի։ Ապրի պապին։ Բարձրաձև նստեցիր արդեն։ Բռնվի, որ չընկնես, Լուս։ Տարբեր կենդանիներ են։ Ուրա, ձենը գալիս է, ինքը չգալը։ Լուսի, լավ էր կարուսելում։ Հա, շատ լավն է։ Դե արի այսքանով հաջողանենք բոլորին։ Ու այսին։ Ու կլաս։ Դե մի քիչ հեռու կանգնի, ասա հաջողություն բոլորին։ Ահա։ Տեսություն, սիրելիներս։